սկսեցիր նայել, չգիտեմ ինչ է անունդ, որտեղ ես, որ թվականի, որ ամսվա, որ օրն է հիմա, չգիտեմ ինչ պատկերներ, հույզեր, մտքեր, զգացողություններ է արտասնում քո մեջ, Շուշի, նոյեմբերի 9 արտահայտությունը ու ես Ես գավառական ծննդավայրս լքել եմ որպես չարքաշ ընտանիքիս վրա ծանրացող մի բեռ։ Հիմա արդեն կարող եմ ուսերիս կրել ոչ միայն ընտանիքիս բեռը։ Իմ բախտը բերեց, ես ունեցա այդ շանսը, բայց միթե դա ինչ-որ բան նշանակում է, միթե ես իբր ազնիվ, իբր անկաշար, իբր համարձակ, իբր հայտնի սուբյեկտս ոչինչ չունեմ ասելու այն մարդկանց, ում բախտը չի բերելու, որոնք շանս չեն ունենալու, որովհետև մենք բոլորս նրանց զրկել ենք շանսից, հանուն սեփական շանսի։ Հայրական կողմի հարազատները Սաղարցին գյուղից են։ Իջևանում ապրում են եղբայրս ու ծնողներս։ Հայրս ֆիզկուլտուրայի ուսուցիչ էր։ Լրագրող եմ։ Անունս Հաշիմյան Զարմանալին այն է, որ սիրում եմ իմ այդ տխմար մասնագիտությունը, ինչ չեմ պատկերացնում առանց դրա։ Եթե լրագրող չդառնայի, չէի հանդիպի նրան, ում սիրում եմ։ Եվ իմ կյանքը բոլորովին այլ կերպ կդասավորվեր, եթե լրագրող չդառնայի։ Բազմիցս քննել եմ այն մյուս սցենարը, գծագրել եմ, վերլուծել և հասկացել, որ դա սխալ ճանապարհ կլիներ, ոչինչ չխոստացող ճանապարհ։
Իսկ հիմա դու պատրաստ ես լսել այն, ինչ կասեմ։ Տասնհինգ տարեկան էի, տատիկս ցաներ հիվանդ էր, և ես Աստծուն խնդրեցի, որ երկարացնի նրա կյանքը, գոնե մինչև 2005 թվական։ Այդ պահին ինձ թվաց, թե մենք պայմանավորվեցինք Աստծո հետ։ Տատիկս հրաշքով ոտի ելավ։ Պապիկս պատերազմում զոհվել էր, տատիկիս խնամքին թողնելով 3 մանկահասակ երեխաներին։ Նա դժվար կյանք էր ապրել, բայց չէր դժգոհում ճակատագրից, միայն մի պարգև էր ակնկալում անբասիր ապրած լինելու դիմաց։ Մահանալն նույնքան արժանապատիվ, որքան ապրելը։ Տարիներն անցնում էին, և Աստծո հետ ունեցած պայմանագիրը գործում էր։ Ես արդեն հեռացել էի իմ ծննդավայրից և ապրում էի մայրաքաղաքում։ Բայց հայրենի տուն այցելելու ոչ մի առիթ, ոչ մի հնարավորություն բաց չէի թողնում։ Եվ ահա, երբ պայմանագրի ավարտին մնացել էր 3 տարի, նա հիվանդացավ։ Ես չգնացի նրան այցելելու, որովհետև մայրաքաղաքում խնջույքի էի։ Ես նրան լքեցի ամենադժվար պահին։ Գիտեմ, որ նա մինչև վերջին վայրկյանը սպասել է ինձ։ Մահվանից 2 ժամ առաջ նա վեր էր կացել անկողնուց, լոգանք ընդունել, հագել իր մահվան զգեստները, այդպես պառկել անկողնու վրա, 1 ժամ անց մահացել։ Առանց ծով Հայաստանը նույնն է, ինչ մարդն առանց ախրաննիկի։ Ու ես այդպես էլ չեմ կարողանում հասկանալ, ինչպես կարող է սահմանի այս կողմում ուրիշ բնություն լինել, այն կողմում ուրիշ։ Չէ որ սահմանը մարդիկ են գծում, իսկ բնությունը սահման չի ճանաչում։ Հետո գյուղացի մարդկանց զրույցներից հասկանում եմ, որ ոչ թե բնությունն է հարմարվել սահմանին, այլ մենք ենք հարմարվել բնությանը։ Ով ոտը տափովն ա տվել, չէ, մենք ճղել ենք,
Դբա, սարերը։ Ասում են գյուղացի ծերունիները։ Փաստորեն, այս Հայաստանը հայրենիք չէ, այլ թաքնվելու, պատասպարվելու տեղ։ Եվ ես հիշեցի Աղդամը։ Երեխաներս վազվզում են ավերակ տների արանքում, ես ու կինս մի բլուրի վրա կանգնած նայում ենք դեպի արևելք։ Սա անսովոր զգացողություն է, կանգնած ենք մի հողի վրա, որտեղ տերը ու տնօրենը հայ զինվորն է, ու այդտեղից երևում է անսահմանը։ Կանգնած եմ այստեղ, իմ արյունակից հայրենակիցների միջավայրում, այստեղ Հայաստանի օրենքներն են գործում, ու ես ամաչում եմ, որ չեմ մասնակցել այդ պատերազմին։ Ես ու կինս նույն բանն ենք մտածում, բայց չենք համարձակվում բարձրաձայնել։ Ի վերջո նա ավելի համարձակ է գտնվում և ասում է. Ինչպես կարելի է այս հողերը վերադարձնել Ադրբեջանին։ Ամենահրաշավոր պատերազմը այն է, երբ կողմերից մեկը տեղյակ չէ դրա մասին, չգիտի, որ ինքը պատերազմի մեջ է, որ պատերազմ են մղում իր դեմ, իր հողում, իր տան մեջ։ Ամենահրաշավոր պատերազմն այն է, երբ նրա աղմուկը աղաղակը խեղդվում է ծափ ծիծաղի, երգ ու պարի, երաժշտության ու համերգների, պարգևների ու օվացիաների խառնիճ աղան ջխորի տակ։ Այդ ալիքների տակ է, որ խլանում են գերեվարվածների հառաչանքները, զոհերի, մայրերի, քույրերի, կանանց ողբը, ովքեր իրենք անգամ չեն կռահում, որ իրենց որդիները, եղբայրներն ու ամուսինները զոհվել են, գերեվարվել, կործանվել ու ավարտվել են պատերազմի դաշտում, չունենալով անգամ պաշտպանվելու հնարավորություն, չիմանալով անգամ, որ իրենց դեմ պատերազմ է մղում, որ ահա գտնվում են պարտության ու օրհասիի շեմին։
Ամեն բաց թողման, ամեն սխալի, ամեն վրիպման, ամեն անճշտության համար ամաչել եմ, գետինն եմ մտել։ Ամեն անգամ այդպիսի օր ինձ թվացել է մերկ կանգնել եմ ու մարդիկ 100 դրամ են վճարում իմ մերկությունը դիտելու, իմ անճոռնիությունը ծաղրելու համար։ Սրան դիմանալ հնարավոր չէ, ցանկացել եմ փախչել ու փախել եմ։ Նորապսակ կողակցին ամուսնուն կորցնելը ամենաավերիչ փլուզումն է, որ կարող է տեղի ունենալ հասուն մարդու կյանքում։ Չկա ավելի քնքուշ, փխրուն, երազող, ռոմանտիկ էակ, քան նորապսակ աղջիկը, եւ այդ փլուզման հետևանքով նա դառնում է լրիվ անպաշտպան։ Իսկ այն, որ այդ ամենը նրա հետ տեղի է ունենում պատերազմի հետևանքով, ընդգծում է այդ վիճակի գլոբալ, այսինքն համամարտկային բնույթը։ Իսկ ինչ եթե մի օր որդիս ինձ հարցնի. իսկ դու ինչ ես արել, որ ես ավելի լավ երկրում ապրեմ, որ իմ իրավունքներն ու արժանապատվությունը պաշտպանված լինեն։ Ես զավակս անում քո ապագայի, արել եմ ինձնից կախված ամեն ինչ։ Բայց եթե դու իրոք արել ես քեզնից կախված ամեն ինչ, քո զավակները նման հարց չեն տա։ Որովհետև կապրեն իմ ու քո 3 միլիոն մարդու երազած Հայաստանում։ Որի լինելիությունը կախված է մեկ մարդուց, եւ այդ մեկ մարդը դու ես։ Անկախ նրանից, թե ինչ ենք մենք ընտրում ենք կամ սկզբունքով, որովհետև ցանկացած ընտրությունը Աստծո և սատանայի միջև, Աստծո և մամոնայի միջև։